Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Դի կարող են հեռախոսները վերցնել, քրքրել ու ինչ որ պահ հրապարակել։ Քրքրել։ Այո, հրապարակվել։ Բայց դուք ինչ գիտեք, որ բարոյական քրեական գործերի, քրեական գործի շրջանակներում, չէ՞։ Այո, բայց քրեական դուք ինչ գործ ունեք իրավապահ մարմինների։ Բայց քննի չի իրավունք։ Դուք հարց եք տվել իմ հեռախոսը, որ քրքրեն, ինչ կգտնեն, ես ասեցի ոչ մի արտառոց բան։ Ոչ մի Օրինական արդյոք պատգամավորի հեռախոսը, եթե նա անձեր մխերը։ Դե արդեն ասել, արդեն նրա մասին խոսվել է, որ քրեական գործի շրջանակներում օրինական պահանջով այդ արդեն խնդրում իրավապահ մարմիններին հարցրեք։ Դե որովհետև արդեն ասել են, որ օրենքի տարին համապատասխան նրանց վերցվել է իր հեռախոսը, որպեսզի ընթացք տրվի։ Որ օրենքով են այդ հեռախոսի մեջ արկատվիալները վարչության նիստում դարձրել քննարկման։ Դե այդ խնդրում եմ արդեն համապատասխան մարմիներին հարցրեք, թե որ օրենքով այդ դրա մասին եկեք ես չպատասխանեմ։ Սա կարող է նախաձեռնել, որ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով մյուսները։ Բայց սա քաղաքական նպատակահարմարության հետ ոչ մի կապ չունի։ Քաղաքական նպատակահարմարության հետ կապված չէ, այդ գործը մինչև մանդատը դնելու խոսակցություններ